Դերասանուհի Ադրիանա Գալստյանն ով տևական ժամանակ է չի նկարահանվում հեռուստասերիալներում, Instagram-ին իր էջում հարց ու պատասխաններ կազմակերպել։ Հետևորդները հետաքրքրվել են, թե ինչով է այս փուլում զբաղվում դերասանուհին, ինչին պատասխանել է հետևյալ կերպ. «Աշխատում եմ պետական ոլորտում, առջևում կարևոր քնություն ունեմ, դա էլ հանձնեմ և վերջնական կհայտնեմ պաշտոնս»։ Երկրորդ աշխատանքս կապված է Instagram-ի հետ, գրել է դերասանուհին, այլ մանրամասներ չհայտնելով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։